Բարև ձեզ հայրենակիցներ, այսօրվա թեման, որի մասին ես ուզում եմ խոսեմ, համարում եմ շատ արդիական մեր ներկա ժամանակաշրջանի համար, քանզի ես ուզում եմ խոսեմ Հայաստանի հիմնի, մեր զինանշանի և դրոշի մասին։ Ցանկացած պետություն ընտրելով իր այդ երեք կարևորագույն նշանները վերցնում է հիմքում, համապատասխան իմաստ դնելով, որը ծառայում է տվյալ երկրի բարգավաճման համար։ Մեր զինանշանը ես համարում եմ ամենամեծ անհաջող բաներից մեկը, որ մենք ունենք։ Ինչու՞։ Ինչպիսին այս երեքը կազմեցին և ինչպիսին նրանք ճառագայթում տվեցին, տվյալ պետությունը նման ձևով և կգործի։ Ես չգիտեմ, ինչպես ստացվեց, որ մեր զինանշանը խառնեցինք, շփոթեցրինք և չգիտես ինչու սկսեցինք անել գերալդիկայի նշան, որտեղ գերալդիկան դա լրիվ ուրիշ բան է, շատ քիչ պետություններ ունեն գերալդիկ նշան որպես իրենց զինանշանը, իրականում նմանատիպ հարցերով զբաղվում են միայն հատուկ մասնագետներ, իմանալով մի շարք գաղտնի ուսմունքների օրենքներ։ Մինչև անցնել առաջ ես մի բան ասեմ, մենք մի հիվանդագին բան ունենք, մենք փորձում ենք բոլորին զարմացնել, ասել, ուրախացնել, հպարտանալ մեր անցյալով, և ոչ մեկը չի մտածում, թե մենք ինչ ենք անում մեր ապագայում։ Մեր զինանշանի վրա կան, ես չգիտեմ դա ինչպես անվանեմ, կատու, վագր, պումա կամ ինչ-որ մի բան, որոնցից մեկը, եթե շատ ուշադիր նայեք, նա, որը գտնվում է աջ կողմից ներքևի մասում, մոծեցնելու դեպքում, նմանացնում է ինչ-որ մի ժպտացող կատվի, բայց եթե ավելի խոշոր նայեք, նա ավելի շատ նման է ինչ-որ ութ-ոտնյակի ժպտացող և գլխավերևը մի հատ գիծ է, բացի դրանից, երբ որ մի բան անում ենք, մենք նույն ձևով անդրադարձել ենք մեր հենին, մենք սա ենք ունեցել, սա ենք ունեցել, սա եղել է այս թագավորների նշանը, սա բերել ենք, մտցրել ենք այսօր։ Այս նշանները արդեն վաղուց իրեն ապրել են և մահացած են, դրա փոխարեն պետք է լինեն նշաններ, որոնք մեզ տալիս են և օգնում են ապագան գնալու, այլ ոչ թե սենց, և ունենանք պաշտպանություն, ունենանք զարգացում, այս բոլորը բացակայում է։ Անցնենք մյուս էլեմենտներին։ Մի կողմից մեր մոտ պատկերված է առյուծ, մյուս կողմից արծիվ։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր, եթե երկուսի դեմքին նայեք, երկուսն էլ ոնց որ հենց նոր քնից զարթնել են, անտարբեր, շշմած, ցանկացած պետություն տեսեք, որտեղ պատկերվում է արծիվ կամ վագր, նրանց դեմքի վրա կա շատ մեծ ագրեսիվ մի բան, որով պատրաստ է թշնամուն հոշոտելու։ Մերոնք խելոք կանգնած են իրար կողք, հատակիրներն են, որ չգիտես ինչու նայում են դեպի դուրս, և մի շատ կարևոր բան, անհնար է այս երկու արքաները իրար կողք գոյատեան, որտեղ մեկը օդի արքան է, մյուսը հողի, սրանք միշտ կոնֆլիկտի մեջ են լինելու։ Եթե այդպես պատկերում ենք, ապա պետք է լիներ այրուծը ներքևում, արծիվը վերևում, թե վերը բացած և պահապանի մեկը, վերևից եկող վտանգը, մյուսը ներքևից, Արարատ լեռը, որի վրա Նոյի տապանն է, և չորս կողմը ջուրը, որը ասենք ջրհեղեղից հետո դեռ պահպանված է։ Ամենամեծ սխալներից մեկը, որովհետև այսօր, եթե վերցնում ենք գեոմետրիկ սիմվոլների միացման նշանների հիման վրա, ստացվում է, որ Հայաստանը դա այդ տապանն է, որը մնացել է Սարի ծայրին, որը կոմունիկացիայից նորմալ վիճակներից անջատված է, ավելի նալորը ջրով շրջապատված է։ Յուրահատուկ մի բան, չգիտես ինչու, մեր մոտ ներքևը գտնվում է սուր, և այդ սուրը շաղկապված է ինչ-որ շղթայով, այսինքն ամեն ինչ փակված է։ Ավելին, ներքևի մասում, եթե նայում ենք, կա ինչ-որ անհասկանալի, ինչ-որ մի տերև ասեմ, ճյուղ ասեմ, չեմ իմանում, իմաստը դրա մնում է լրիվ անհասկանալի, միգուցե այս սիմվոլի տակ դրել են այն, որ աղավնին բերեց Նոյին ձիթապտղի այդ ճյուղը, որով հասկացան, որ արդեն կարելի է դուրս գալ, չնայած դրան իմաստը այս գերբի մեջ ես չեմ կարողանում հասկանալ, բայց մի բան կա, որը մնում է ինձ համար զարմանալի։ Մենք ունենք մի շատ հետաքրքիր սիմվոլ, որը դարեդար եկել է դեռ հեթանոսությունից, մենք ունենք կենաց ծառի նշանը, ինչու չպատկերել այդտեղ կենաց ծառի նշանը։ Այս բոլոր խառնաշփոթությունները, որ իրար հետ հավաքած են, մեկը մյուսին դեմ է անում։ Գիտեք, երբ որ ես ուշադիր նայում եմ, այնինչ մենք ունենք, իմ մոտ մի այնպիսի տպավորություն է, որ ինչ որ մեկին ձեռք էր տալի միտումնավոր անել մի նշան, որը պետք է մեր մոտ ամեն ինչ բերի սենց խառնաշփոթի, այն եւ ինչ հիմա կատարվում է։ Այդ բոլորի մեջ կան մի քանի էլեմենտներ, որոնք ասենք զարմանալի են, օրինակ ասենք այդ թռչունների թևերի, ասենք բոմբուլները կոնկրետ քանակ ունեն,
Գոյություն ունի աստվածային թվանշանների ընդունված ձևեր, որը շատ են օգտագործել եւ նախ քրիստոնեական եւ քրիստոնեական ժամանակաշրջան, որովհետեւ օգտագործել են նման վիճակով տալիս էր բավականին դրական մի ճառագայթում, որը անդրադառնում էր ամբողջի վրա։ Մեր մոտ այդ քանակները խախտված են։ Այս բոլորից հետո ես համարում եմ, որ թե առուծը, թե արծիվը պետք է ունենան կտուցները բաց, բավականին ագրեսիվ հայացք, անպայման պետք է երևա լեզվի էլեմենտը, որովհետև բոլոր գիրարձիկ նշաններում որպես սարսափի եւ ուժի նշան դրված էր կենթանու բաց վերան լեզվով հանած, որը մեր մոտ բացակայում է։ Եվ մի բան էլ, ես համարում եմ, որ մեր արծիվը եւ առյուծը ոչ թե պետք են այն դուրս, այլ եթե նրանք պահում են մեջտեղի այս դաշինքը, ուրեմն պետք է նայեն դեպի դաշինքը, պաշտպանելով դաշինքը եւ ոչ թե դաշինքի վրա հենվել են, այնտեղ դուրս ինչ կկատարվի, կկատարվի։ Անհասկանալի մի բան կատարվում է նաեւ արծիվի մի թևը, չես իմ ամնչի, որտեղից որտեղ գալիս է այն առյուծի հետևից ինչ-որ մի կտոր երևումը, որը էլ անհասկանալի է։ Մի խոսքով, նմանատիպ նշաններ, եթե շատ ուշադիր նայվում է, կան բավական մեծ քանակով, որը մի կողմից փորձում է մի բան հաստատել, մյուս կողմից ինչ-որ բան մեկը մյուսին բնաջնջում է։ Միացյալ Նահանգների սիմվոլը արծիվ է։ Մի ձեռքում նա պահում է ծորեն հասկեր, որի շնորհիվ նա բերում է իր երկրի ծաղկունքը, մյուս թևի մեջ պահում է, այսինքն ոտի մեջ պահում է նիզակների հավաքածու, որի իմաստը հետևյալն է, որ ինչքան է փորձեն իրան խփեն, չի ստացվի, նա միշտ կհավաքի թշնամու զենքը իր մոտ եւ չի թողի, որ իրեն վնաս տա։ Եվ եթե նայեք այդ արծվի դեմքին, կտենաք, թե ինչ ուժ է արտահայտում։ Սկսենք նրանից, որ մեր դրոշը, մեր հիմնը եւ մեր զինանշանը երեքն էլ վերցրել ենք մի կառավարության, դաշնակական կառավարության հիմքերը, որոնք եղան չկայացած պետություն։ Ուշադրություն դարձրեք, օգտագործում ենք երեք նշան պետության, որը չկայացավ։ Այսօր մենք օգտագործելով այդ երեքը նույնպես դեռ մենք նորմալ միջազգային մակարդակով չկայացած պետություն ենք։ Ավելին, ով ինչպես ուզում է, փորձում է մեզ հետ վարվում, ես մենք ասում ենք, հա, դե լավ է, լավ կլինի, եկեք սրանց հետ լինենք, եկեք նրանց հետ լինենք, եկեք այսպես անենք, նրանք ուժեղ են, նրանք թույլ են։ Ժողովուրդ ջան, մենք ուժեղ ազգ ենք։ Մի մոռացեք, որ մենք ունենք Անդրանիկի պես մի անձնավորություն, որը 50 հոգանոց ջոկատով գնում էր մի քանի հազարանոցի դեմ եւ դիմացին փախչում էր։ Նույնը Նժդեն, ծարավ աղբյուրը, նույնը եղել է աղբյուր Սերոպը։ Աղբյուր Սերոպը, չգիտեմ դուք գիտեք թե չէ, 28% գնացել է 3000-անոց բանակի դեմ եւ հաղթել է։ Մեզ պետք չէ այս վախեցած, եկեք ռուսների հետ լինենք, եկեք ռուսների դեմ չլինենք, եկեք ամերիկացիների հետ, եկեք, միգուցե բավական է այդ եկեք անենք։ Վերջապես զգանք մեզ ազգ, վերջապես զգանք, որ մենք ուժ ենք, փոքր ենք, բայց ուժ ենք։ Մի քիչ շեղվեցի, կներեք, հուսով եմ չեն կտրի։ Դրոշ, մենք ունենք երեք գույն, կարմիր, կապուտ և նարնջագույն։ Չինական ֆենքշուի ուսմունքների հիման վրա ամեն գույն ունի իր սիմվոլիկ իմաստը և դրոշների վրա օգտագործելով նա ծառայում է կոնկրետ նպատակների։ Տեսեք, այնինչ հիմա կատարվում է Ուկրաինայում։ Երկու գույն է՝ դեղին և կապույտ։ Կապույտը վերևից, դեղինը տակից։ Եթե վերցնում ենք ֆենքշուի հիմունքների վրա, դեղինը պատասխանում է արևի գույնին, կապույտը ջրին։ Կապույտը վերևն է, դեղինը տակը, այսինքն ջուրը մշտական հանգցնում է արեգակին։ Եվ տեսեք, այդ երկիրը միջեմը չի կարողանում ոչ մի ձևի խելքի գա։ Եթե լոգիկայով ենք սկսում մտածել և անալիզով, տեսեք, ամենահզոր պետությունները օգտագործել են երեք գույն՝ կարմիր, սպիտակ, կապույտ։ Սրատակ խոր իմաստ կա։ Տեսեք, Ռուսաստան, Ֆրանսիա, Անգլիա, Միացյալ Նահանգներ, Ավստրիա, ես ինձ կարող եմ մոտավորապես մի 3-4 մատել փակեմ։ Մեր նարնջագույնը, որը էլի վերցրեցինք, չգիտես ինչու էլ մեր այդ ազգային հիվանդությունը, մերը ցույց տանք, մեր նարնջագույնը, որովհետև մեր նարինջը, գիտեք ինչ կա, նարնջագույնը ֆենքշուի հիման վրա համապատասխանում է մարդու էմոցիոնալ մասին և նրա սեքսուալ պահանջներին։ Տեսեք ինչ է կատարում մեր ժողովուրդը, ամբողջում կպնում ես պայթումը, բոլորը էմոցիաների մեջ են։ Եվ չգիտես ինչու չեք նկատել, ինչ մենք դրոշը վերցրել ենք,
Եկեք ճիշտ է խոսենք, Հայաստանում դարել է մոդա պահել սիրուհի, սիրեկան, եւ նմանատիպ, սենց այս ալիքը գնում է, բազմանում է, նարնջագույնն է մեր դրոշի վրա, մեր վրա աշխատում։ Դրոշների մեջ շատ դեպքերում, եթե ասենք եկեղեցականներին հիմա հարցնեք, կասեն, աստղը դա սատանայի նշան է։ Բարի, ընդունեք, թե սատանայի նշան է, դեպքում բացատրեք ինձ, Միացյալ Նահանգները ունեն սատանայի նշան իրենց դրոշի վրա։ Չինացիք ունեն 5 հատ սատանայի նշան, թուրքերը ունեն 1 հատ նշան, ոչ, եթե ճիշտը խոսենք, համար առաջի քրիստոնյաների նշանը, եթե տեղյակ եք, եղել է աստղ, որից հետո փոխարինվեց ձկան և վերջում ընդունվեց խաչը։ Աստղը միշտ սիմվոլ է տվել մարդու 5 ծայրանդամները և մարդու սիմվոլի նշանը, այսինքն տվյալ պետության ղեկավարը, գլուխը դա աստղն է, մարդը։ Մենք ունենք մի շատ սիրուն հիմն, դա հանրահայտ Արամ Խաչատրյանի «Սովետական ազատ աշխարհ Հայաստանն» էր։ Ով ինչ ուզում է ասի, ով ոնց ուզում է ասի, բայց շնորհիվ մեր հիմնի և մեր երկու մնացած նշաններին, որոնք այն խորհրդային միությանը, մեր երկիրը աղքատիկ մի հետամնացած երկրից 70 տարում դարավ երկիր։ Մայրաքաղաքը դարավ մայրաքաղաք։ Վերցրեք 20-ական, 30-ական թվականների նկարները, նայեք, թե ինչ եղել Երևանը, երբ որ ընդամենը ցեխի սալիկներից սարկած տներ էր բոլորը, ընդամենը 30,000 բնակչությունով, մենք դառանք այս երեկի շնորհիվ երկիր։ Արամ Խաչատրյանը գրեց «Սովետական ազատ աշխարհ Հայաստանը» և շատ քիչ մարդիկ գիտեն, որ նա արել էր մի այնպիսի խորամանկություն, որի մասին միայն սրանից մի 20 տարի առաջ շատ հանկարծակի հայտնաբերվեց նրա ձեռագրերում նշած այս փաստը։ Ամբողջ հիմնը գրված է մեր պատարագի վրա, պատարագի հատվածները, մինորայինները փոխվելով մաժորային և հակառակը կպցնելով, այս բոլորը նա ստեղծել է հիմն։ Այսինքն ամեն անգամ, երբ որ մենք երգում էինք մեր և լսում էինք մեր հիմնը, սա գնում էր մի հատ աղոտկի մեծ ուժ, պաշտպանիչ մեր երկրի համար։ Ճապոնացիք օգտագործում են միայն կարմիր և սպիտակ գույնը։ Կարմիրը դա ֆիզիկական ուժ է և աշխատանք։ Տեսեք, ինչպես էին աշխատացնում խորհրդային միության ժամանակ։ Նույն բանը հիմա անում են թուրքերը, նույն բանը անում են չինացիք, որ միայն կարմիր ունեն։ Կարմիրը եթե ունենք, դա նշանակում է երկիրը կսկսի նորմալ աշխատել։ Եթե սպիտակ ենք վերցնում, սպիտակը դա բոլոր գույների հավաքածու է, այսինքն մենք հասնում ենք դրանով ինտելեկտուալ գիտելիքային և արվեստի և բոլոր ասպարեզներով ամենաբարձր մակարդակներին, ինչով զբաղվենք կհասնենք բարձր մակարդակներին։ Երրորդ գույնը կապույտ, ջուր, ամենակարևոր էլեմենտը, որը պարտադիր պիտի գոյատևի, որ ամեն ինչ այս աշխարհում բուսնի, աճի, մեծանա։ Եվ երրորդ գույնը շատ կարևոր է։ Ես համարում եմ, որ այսօր հարկավոր է վերցնել մի շարք մասնագետների, այլ ոչ թե ժողովրդական նկարիչ, կամ ասենք ժողովրդական ինչ-որ, չգիտեմ, կոմպոզիտոր, ինչ-որ մեկին պատվիրենք, որ ինչ-որ տենց մի բան գրեն։ Չէ, պետք են մասնագետներ, եթե չունենք, պետք է հրավիրել արտասահմանից, որոնք կընտրեն և կգցեն նորմալ մեր երեք այս նշանները այսօրվա պահանջով և ուղղված դեպի ոչ թե անցյալից եկած, այլ ապագա սլացնող մեր զարգացնող ճանապարհները։ Համարում եմ, որ սա շատ կարևոր գործ է և շատ կարևոր հարց է, որը պետք է լուրջ քննարկել։ Ես գիտեմ, որ որպեսի այս հարցերը քննարկվի, նաև մեր սահմանադրության մեջ փոփոխություններ են պետք, որտեղ սահմանադրության մեջ նշած է, որտեղ ինչ նշան պետք է լինի, ինչը, ինչ ձևի պետք է լինի, և այս բոլորը փոխելու համար պետք է սահմանադրության այդ կետերը վերանայել։ Ես համարում եմ ավելի լավ է հիմա վերանայենք, քան թե անենք ծուլություն թողնելով մյուս սերունդներին, մեր գերագույն խորհրդի, որոնք կմտածեն, ընդունեն, թե չէ, իսկ փոխարենը մենք օրեց օր անցնենք անկումի։ Այսօր մենք փորձում ենք մեր զինա նշանը նույնպես լցնել 3 գույներով։ Նարնջագույնը դնելով մեր այդ նշանի վրա, նույնպես ստեղծում ենք խախտում, այսինքն ներքևի շերտը, որը պետք է ծառայեր մեր, ասենք, հիմքը ամեն ինչի, ելի մենք լցրել ենք էմոցիայով։ Պատկերացրեք թուր, որը էմոցիա է, կարա ձախաճում հասնի բրդի, սուրը, որը կա նկարված, նա պետք է ունենա կոնկրետ բարձրություն, նա պետք է լինի այն ուղղության վրա, որի վրա գտնվում են արծվի և այրուցի գլխագիծը։ Բարձրացնելով դրանից վերև
նշանակում է, որ այս սուրը կարող է խփի մեկին է մյուսին է։ Հավասարաչափ պահելով նա դառնում է հավասարաչափ մի հատ գիծ, որը մեջտեղում հավասար կարող է աշխատել և մի կեսին պաշտպանելու այսքան օդից և մյուս կեսին երկրի վրա։ Ընդհանրապես գերալզիկայի ֆունկցիան ստեղծվեց միջնադարում, երբ որ Եվրոպայում կային մեծ տոհմեր, և նրանք որոշեցին, որ պետք է ունենան ինչ-որ նշան, որով պետք է տարբերվեն բոլորից և պետք է սրանով իմանան, որ սա մենք ենք։ Այսպես սկսվեց սա մշակել, բայց այդ էլեմենտների ժամանակ, որ սկսեցին ընտրել, ընտրում են շատ հետաքրքիր բաներ։ Դա հետո դարավ տրադիցիա և եվրոպական բոլոր քաղաքները ստեղծեցին իրենց զինանշանը։ Բոլոր պետություններում գոյություն է փոքրիկ հանձնաժողով, որտեղ դիմում են այս մարդիկ ուսումնասիրելով իրենց տվյալ հարցի պատմական և մշակույթային, նաև ինչու չէ բոլոր նրանց գիտական և նմանատիպ ծառայությունները այդ տարածքի ստեղծում էին հատուկ նշան, որը ծառայում էր դրան, որը և արեց ամբողջ Եվրոպան և մինչև որս այդ ժողովները կան բոլոր պետությունները։ Մեր մոտ սա չկա, մեր մոտ չգիտես ինչու միշտ համարում են, որ ինչ-որ նկարի չի կասի, մի հատ սիրուն կնկարի, ինչ կա սիրուն նկարը մնում է նկար։ Զինանշանը դա ուժ է։ Հաջորդ հաղորդումը, որի մասին մենք խոսենք, կլինի 300,000 տարի առաջ գոյություն ունեցող ցիվիլիզացիաների մասին, որի մասին նույնպես ոչ մի ինֆորմացիա չի ասվում։ Մնաք բարով։